Ռազմաճակատում տիրող իրավիճակը կայունանում էր։ Փետրվարին թշնամին ետ էր շպրտված արդեն տոնաշեններից, սակայն զոհերն ու վիրավորներն անխուսափելի էին։ 94 թվականի փետրվարն էր, շատ թեժ էր պատերազմը Մարտակերտ, երևի ամեն մի րոպե ինչ-որ մեկը զոհվում էր։ Սամվելն անձամբ ճանաչում էր բոլորին, նրանց ընտանիքներին, աջակցում, օգնում, լուծում առաջ եկած խնդիրները, որպեսզի ճակատում գտնվող տղաները վստահ առաջ գնային։ Թշնամու գնդակից ընկածները շատ թանկ էին իր համար։ Այս գեղեցկատեմ հզոր տղամարդու սիրտը չհասցրեց կարծրանալ, և փետրվարի 28-ին նրա փխրուն սիրտը չդիմացավ։ Կանչեց, ասաց, որ մահացել է, ես չեմ կարողանալու գամ, դու պիտի գնաս։ Ասում ոնց, ես գիտեմ դու ինչքան ես սիրում էլի։ Ասաց, ես ինչքան էլ սիրեմ, բայց ես ռազմաճակատը։ Ես ինչ որ տեսել եմ, ասելով չի։ Մարդու աղբյուրը մահանում է թաղման չի գնում, որովհետև իր վիճակն է տենց եղել։ Ես ամբողջ յուղը հավաքված եմ այդտեղ, այդ թաղմանը, դագաղի մոտ Սամվելի Եզիդուխին կանգնած, անգուցալի 5-ամյա փոքր տղան գրկած, որը անընդհատ մազերն էր շողում, եմ Մամվելի, Սամվելի մայրը սիքո երկեր եղ, և ասում է, Մամվել ջան, Սամվել ջան, երկուսին անուններ տալիս է, տեսեք, ինչպիսի վիճակ Ղարաբաղում, որ եղբայրը չի եղել եկել եղբորը թավի, որևէտև գիտի, եթե ինքը բացակայեց, ապա շատ ընկերներ զոհ կգնա, և Սամվելը կների իր երկորը։ Մեմ սովը Այդ երկրի տակը մեր Սամվել մեր վազել, մեր վազել, որ աղբերը կնած Ղարաբաղ պատերազմի հինքը բրիգադիր էր աշխատել, համստեղ էր աշխատել, համ գնաց պան, շտաբն էր, իշնազի շտաբը։ Ավակ եղբայրներից առաջինը Սամվելն էր, որ եկավ ճակատ, այնուհետև թիկունքային աշխատանքներ էր կազմակերպում։ Հրամանատար էր, թիկունքի պետ էր, պահեստապետ էր։ Աղբորը շոր էր առնում աղրկը, զենք էր առնում աղրկը, ուտելիք էր աղրկը։ Սամվելը գիտը, գիտելիքներով լի մարդ էր, գիտակից, հեռուն ինքը շատ շուտ էր տենում, իր կազմակերպչական էր։ Իրանց մեջ կա էլ ես կազմակերպչական ջիղը, Սամվելի մոտ ավելի շատ։ Դե ես իմ զորքին պախմ էր, հրամանատար էր աշխատը։ Այդքան ծանրաբերված աշխատողին աշխատը մեր գիշերցերեք, ես բան է, թիկունքի գործերը մեծամասնությունը ինքն էր անում, ճոգատներ տանել, բերել, ստեղի գործերը զոհվածի ընտանիքներին օգնել։ Ու երբ որ ասացին, որ մահացել է ու ինֆակտ էր, հետո այս վերլուծում, որ ասենք այդքան ու բոլորին անձամբ ճանաչում էր տղաները, եթե շատ շատ է շփվել, ինքը շատ բարի մարդ էր, հաստատ չէր դիման այդ, ով էլ լներ, ասենք նորմալ մարդ այդ բաները չէր կարատաներ։ Բոլորի համար էլ ծանր, բնականաբար, նամանավանդ հասկացող մարդ համար, հասկացող մարդն է ցավալի ընդունում, ցավում։ Ստեղ է ստիկունքային հարցերով բոլոր պատասխանատվությունները իր վրա էր, զովաս տղաների թաղումներից սկսած կազմակերպելի սնունդի ու զենքի մատակարարումը մինչև մարտական դաշտ։ Ախպուր անունով ա դա։